Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը Արևմտյան Հայաստանի քաղաքները՝ Արաքիր։ Արցախի սխտորաշեն քյուղը պետք չէ դադարեցնել։ Բիթլիս նահանգի հայերու բանթղթության եւ Արդաքախթի Երևույթը։ Թուրքիա գործեց ջնշում կորզաթրել, որբեսի Հայաստան ըստորակրե Արցախը Ադրբեջանի դարածքին մեջ մտնալու մասին փաստաթուղթ։ Սա վրաստան։ Սուրյոս Պանագա մդաձե 10 տարի առաջ կորսս ծնցուած շրջանները ազատագրելով 4 քաղաքներ։ Փյուրակնի լողացող գղզիները վտանքի դագեն։ Երուսաղեմի հայոց պାտրիարքը Ջո Բայդենին հայկական հաղճաբագիի պատրաստված ապսեի եւ նոր նվիրadze։ Երաժշտություն, հանուն խաղաղության եւ հույսի։ Արցախի եւ Սյունիքի սահմանամերձ բնակավայրերում մեջ հադուկ նախագիծը իրականացվի։ Արևմտյան Հայաստանի արաբկիր խաղաղակը գտնվելի Եփրատ գետի աչք կողմը, Ագն եւ Խարբերդ խաղակներու միջեւ։ Մալաթիայեն մոտ 70 կիլոմետր թեպի հյուսիս։ Խաղակին թիրքը բարձր ու քեղածեսիլ է։ Շրջակայքը գտարածվին արկավանդ դաշտեր։ Ունի արողջարար օդ։ Չրարատ է, բայց խմելու ճուրը սակավ է։ Հայտնի է իր բդուղներով, հատկապես խաղողով։ Արաբկիրի մոտակայքը կան արծաթի հանքեր։ Բնագիչներով սկալի մասը գսպաղեր քյուղադնտեսությամբ, բամբակի, հացահատիկներով, բդղադու այքիներով մշակությամբ, շերամապահությամբ։ Արաբկիր հայ քրչության կենտրոններն էին։ Այստեղ 15-ն 17-րդ տարերուն քրված են քանի մ ցերակրեր։ Արաբկիր թրկական դիրաբեդության դակ անցած է 15-րդ տարուն, շարունակ մնալով իբրև խեղճուկ քյուղախաղքը, ինչպես արևմտյան Հայաստանի դասնյակ այլ խաղակներ։ Արևմտյան Հայաստանիույս 100 հարյուրավոր բնակավայրերու հայության հետ միասին, արաբկիրի հայերը եւս թրքական ճարտարարներու գողմե ենթարկված են դեղահանման ու փնաչնջման։ Իս քաղաքի շատ թաղեր հիմնովին ավերված։ Դարակրված արաբկիրցիներեն 800 հոկի 1922-ին գրգին գվերաթարնան եւ բնագություն գհաստադեն իրենց հազազատ քաղաքին մեջ։ Բայց, չթիմանալով Քեմալականներու բնություներուն, գհերանան իրենց տուներեն եւ գքախտեն Արևելյան Հայաստան։ Սխտորաշան՝ Քյոխ Արցախի Մարդունի շրջանին մեջ։ Գտնվե գարմիր շուգա համայնքին մեջ։ 1890-ական թվականներուն այստեղ գար 65 տուն 484 բնագիճ։ Այսօր սխտորաշան Քյուղին մեջ 1 տուն կանկուն է, որ Գաբրին Քյուղի միակ բնագիճները՝ Ամուսիններ Մաքսիմ Ներսիսյան և Սիլվա Խաչադրյան։ Անոնք Քյուղին մեջ անաստնաբահությամբ ու աիքի կորձությամբ կսպանին, որmeal եգամուտ կստանան։ Զավակներն ու թորներնալ ամեն օր գայցելեն անոնց։ Միասին որոշած են, քյուղը պետք չէ դադարքվի։ Արևմտյան Հայաստանը շատ բարձր կգնահատի հայու այսվե տեսակը, սակայն պետք է նաև հասկանալ, որ քյուղերը ու շեն մնալու ամենագարեվոր թերթաբաճյարները յենթագարուցվածքներն ու դնդեսության զարգացումն է։ Պետք է խթաններ ստեղծել, որպեսզի քյուղի յերիդասարտությունը վերաթարնա քյուղ եւ այնտեղ արարը։ Դարոնեն եւ արեմտյան Հայաստանի դարբեր շրջաններեն հայերու բանթղթությունն ու արդակախտը ثارերը եգող Երևույթ էր, սակայն 1877-78 թվականներուն ռուս ցերկական բادرազմենի յետք այն նոր ཐაფը ստացավ։ Այն հետևանքեր հայերու նկատմամբ ինչպես Օսմանյան իշխանություններու եւ դեղի քրդական ցեղերու հետս-հետե ուշ գնացող հալածանքներուն, գոդորացներուն, երկագի օրինական եւ ոչ օրինական հարգահանության, հողազրկման եւ ունեզրկման, այնպիսի այն երկրամասի օր որ օրի խորացող ընդհանուր ընկերական դանդեսական թեր զարգացածություն, անգե փխող հողակորձություն եւ անաստնաբահության ցած եկամտապերություն։ Հայտնի քրող եւ հրաբարագա խոս Ռաֆի Դագավին 1875 թվականին այսպես կնկարակրեր այս Երևույթը։ Քաղաքtagանության հարցը ամենակլխավոր դեղը զփաղեցնե Դաչկաստանի հայեր ու վիճակին մեջ։ Ամեն տարի հազարավոր երիտասարդներ, Վանեն, Մուշեն, Փաղեշեն, Գարինեն եւ այլ խավարներեն գթիմեն Թեվի Կոստանդնոպոլիս իրենց ընտանիքին համար աբրուստ չահելու։ Այդ հոսանքը երթալով ավելի ընդարծակ քանագություն կստանա Քանի նույն երկիրներում էт ժողովրդի աբրուստի հնարները գդժվարանան։ Թուրքիա բանակցություններով գործեց ճնշում կորզացնել Հայաստանի վրա, որբեսի Հայաստան համացանինը ըստորակրել փաստաթուղթը, ուր կրված պիտիը լավոր Արցախը պիտի անցնի Ադրբեիջանի տարածքին մեջ։ Այս մասին ըսած է Թրքակետ Ռուփեն Սաֆրասթյան։ Այս երկու համացանությունները որ ցերկ բերված են, ես կգնահատեմ որբես նոր հանկարվանի ըսկիզբ։ Երկրորդ հանգրվանին անցում գادرելու նախացերնությունը Գուկա Թուրքիայեն։ Թուրքիա երկու նպատակ ունի։ Առաջինը Թուրքիա համար կարևոր է, որ Հայաստան մնա փanakցային կորձընթացին մեջ, որբեսի ցույց տրվի, թե փanakցային կորձընթացին մեջ շարժ կա։ Երկրորդը Թուրքիա Հայաստանի հետ փanakցություն ըմիջ մտնելով գլուձե ոչ թե սահմանափանալու, կամ թիվանագիդական հարաբերություններ հաստատելու խնդիրը։ Այլ, որ Հայաստան համացանին ըստորակրել փաստաթուղթը, որ խրված պիտի ըլա, որ Արցախը պիտի անցնի Ադրբեջանի դարածքին մեջ։ Ես կգարձեմ, ներկա հանգրվանին Թուրքիա գլուձե այդ խնդիրը եւ անոնք պիտի փորձեն հնարավորինս երկարացկել փanakցային կորձընթացը, որբեսի համընդհանր ճնշում կորձատրեն Հայաստանի վրա։ Ըսածե ան։ Արևմտյան Հայաստանը չի գտնար ընդունի ոչ ոքի հarapերություններ ու ղարկավորում, քանի թեր բնազավտված են արևմտյան Հայաստանի տարածքները եւ բնիկ հայերը չեն գտնար վերադառնալ իրենց հայրենիքը։ Արցախը ընդհանուր Հայաստանի մեկ մասն է եւ ոչ մեկ պարակայի գрна անցնի ադրբեջանի գազմին մեջ։ Սուրյո նախագահ Bashar al-Assad-ի հրամանով Սուրիական Զինվազ զույերը մդաձեն երկրի այն շրջանները, որոնց նկատմամբ վերահսկողությունը գործնցուցած էր քրեթե 1 դասնամյակ առաջ։ Վերջին դեղեցուներուն համաձայն Սուրյո գանոնավոր բանագիի լրացուցիչ ուժերը մդաձեն Մումբուջ, Թել Ռիֆաթ և Արաբունար քաղաքները, զոր սթրկական բանագը գնախաձեսե ամբողջությամբ մաքրել Փեկակայեն։ Այս քաղաքներուն վրա արդեն գձածանin Սուրյո պեդագանทรոշները։ Սուրիական բանագի զինվորներն ու ցանր տեխնիկան թիրքեր գრავազեն PKK-ի մարդիկներուն գողքը араպունարի շրջակայքը գտնվող բարձունքներուն վրա։ Կա հաղորդ twin նաև, որ Թուրքիո զինված ուժերը մարդական պատրաստության վիճակի մեջ կգտնվին շփման գիծի երկայնքով։ Այս պահուն Bashar al-Assad-ի ստորապաժանումները ደጋգայված են այն թղամասերուն մեջ, որոնք թրկական բանագի, ինչպես նաև Անคารայի գողմե աչակծվող Սուրյո-Ասկային բանագի tiraxn։ Արեմդյան Հայաստանի փյուրակնի Սոլհան Կավարին մեջ գտնվող турնալիճը փնուցյան սիրահարներու սիրելի վայրերն է։ Ան փյուրակնի բնական հուշարձաններն է, և այսօր բացշաճ կերբով պաշտպանված չէ այցելուներու գղզիներու վրա բարձրանալու վտանգ են։ Խարնարանային այս լիճին մեջ կգտնվին 3 գղզիակներ, որոնք գլողան ճուրին վրա կամի աստեցությամբ, կամ մարթոց միջամդությամբ։ Այդ պատճառով այս տարածքը ստացած է լողացող գղզիներ անվանումը։ 2003 թվականին հայտարարվաձ է բնական հուշարձան եւ վերցված պաշտպանության տակ։ Ի դարբերություն աշխարի մյուս լողացող գղզիներուն, միայն այստեղ ծարեր գաջին։ Գղզիներու այցելուները գցան կան բարսանալ անոնց վրա։ Պանմը որ վրթով գaraճացնե շրջակայքի քյուղացներուն մոտ։ Ինչպես կնշեն դեղացիները, մարդոց արխիլված է բարսրանալ գղզիներուն վրա, քանի որ անոնք ապաշտպանված են բնության բահբանության եւ աշկային բուրակներու դնորինության գողմե։ Այդ արխելքին բաճյարը գղզիներու փափուկ գազմությունն է։ Երբ մարդիկ գբարսրանան անոնց վրա, հողը գկայկայվի, որուն կնըբաստե նայև ճուրին հետ շփումը։ Երուսաղեմի հայոց ጳฎրիարք Ամենապատիվ Տեր Նուրհան arczebiskopos Manukyan Ամերիկայի միացյալ նահանգներու նախագահ Ջո Բայդենին նվիրաձե հայկական հաղճաբագիի պատրաստված ապսե եւ նուր Այս մասին Facebook-ի իր էջին գրած է Երուսաղեմի հայոց ጳฎրիարքարանի Տիվանաբեդ Գորյուն Վարդապետ Բադասարյան Ավելի վաղ Գորուն Վարդապետ Պաղդասարյան հայտնաձեր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Նայցելա Ձեփետրեհեմի ծննթյան դաջարի հայկական եկեղեցին եւ հանդիպած Երուսաղեմի հայոց ጳฎրիարքին հետ։ ጳฎրիարք Սրբազանը Բայդենի հետ ունեցած արանցնազրույցի ժամանակ շնորհակալություն հայտնաձե անոր հայոց ցեղասպանությունը ջանճնալուն համար եւ քննարկած այլ հարցեր։ Հայաստանի կոմպոզիտորներու միության նախաձեռնությամբ Կարլոս Գյուլբենգյան հիմնարկության աճակցությամբ հուլիսի 23-ին 27-ը Սյունիքի եւ Արցախի ས་խմանամերձ բնակավայրերուն մեջ տեղի Կիդի ունենա երաժշտություն, հանուն խաղաղության եւ հույսի խորաքիրը գրող նախագիծը որուն եզրափակիչ համերգը կբիդի գայանա հուլիսի 27-ին Ստեփանագերդի մեջ։ Հայաստանի կոմպոզիտորներու միության ամ تام շարքը կոմպոզիտորներ, միության նախագահ Արամ Սաթյանի գլխավորությամբ հանդիսادسին մի դի ներգայացնեն իրենց ստեղծագործությունները իրենց իսկ կատարմամբ։ Բեմը դի բաժանանa նայև ད་արբեր այլ մենակատարներ։ Նախագիծի 1-նարկը դի դրվի Շինուհայր քյուղեն, Խուլիսի 23-ին։ Ստեփանագերդի մեջ կայանալիք համերգը դեղի դի ունենա Սայատ Նովայի անվան երաժշտական ուսումնարանի համերգասրահն է այժմ միասին ունգընտրենք հայ ժողովրդական օրորոցային հейրուր հейրուր երգը Այսքաններ մեր այսօրվան լրահոսը։ Մնացեք բարի ավ